Այսօր դիմադրություն շարժման մասնակիցները իրազեկման երթեին իրականացնում Երևանի փողոցներում։ Ակցիայի ընթացքում Հայաստանի Հանրապետական կուսակցության քայլերթի ժամանակ քաղաքացիներից մեկը պատշգամբից իր դժգոհությունն է հայտնել ակցիայի վերաբերյալ։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ տվյալ կինը ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի մայրն է՝ Մարինա Հովանիսյանը։ Նշենք, որ նախորդ տարի, երբ Ալեն Սիմոնյանը պատրաստվում էր ազգային ժողովի նախագահ դառնալ, վերջինիս մայրը Մարինա Հովանիսյանը լրատվամիջոցների ուղիղ եթերների տակ ազգային ժողովում ելույթ ունեցող ընդդիմադիր պատգամավորների մասին վիրավորական մեկնաբանություններ էր թողնում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։